Amen. Oui, c'est vrai que j'ai plusieurs cordes à mon arc. Այո, ճիշտ է, որ իմ աղեղը մի քանի լարով է ձգված, եւ ես նույն սիրով եմ անում բոլոր գործերը։ Լինի դա ձեռնարկատիրությունը կամ հագուստի ձևավորումը։ Ահա արդեն 2 տարի է, ինչ Մարսելի քաղաքապետ Ժան-Կլոդ Գոդենի խնդրանքով միացել եմ մունիցիպալ թիմին։ Այսօր ես քաղաքապետի տեղակալն եմ միջազգային կապերի գծով եւ Մարսել քաղաքի տնտեսության պատասխանատուն։ Դա շատ կարեւոր մի դեր է։ Դուք գիտեք, որ Մարսելը Սփյուռքի հայերի մայրաքաղաքն է եւ նշանակալի համայնք կա Մարսելում։ Հավատացեք, ինձ հաճախ են դիմում եւ ես այնպես եմ անում, որ հայերին լավ վերաբերվեմ։ Անելիքը շատ է։ Ես իմ քաղաքին եմ ծառայում, նաև իմ հայ համայնքին, եւ հավատացեք, իմ համեստությամբ եւ վճռականությամբ ես պաշտպանում եմ իմ հայրենակիցների շահերը։ Դիդիե Փարաքյանը հայերի ցեղասպանության ժխտումը քրեականացնելու մասին օրենքի ընդունման ջատագովներից է։ Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից ընդունված օրենքը սենատում վավերացնելու պահանջով նա ստորագրահավաք է նախաձեռնել ինտերնետում։ Հատուկ այդ նպատակով ստեղծված Petition Genocide Armenian.com կայքում 34,000 մարդ էր ստորագրվել։ Նրանց տվում են նաև մի քանի տասնյակ սենատորներ և սենատի առաջին փոխխոսնակ, Մարսելի քաղաքապետ Ժան-Կլոդ Գոդենը։ Ինչ է այդ արշավը իրենից ներկայացնում և ինչ սպասելիքներ ունենք այդ կապակցությամբ։ Le président de la République arménienne a été très courageux. Հայաստանի Հանրապետության նախագահը շատ մեծ քաջություն ունեցավ, երբ սկսեց արտանագրությունների գաղափարը, եւ ես իսկապես շատ հիասթափվեցի, երբ թուրքերը կրկին մեզ խափեցին եւ չգնացին մինչեւ վերջ։ Մեզ միջազգային հանրությունը բարձր գնահատեց։ Ես այն մարդկանցից էի, ով շատ լիբերալ կերպով պատրաստ էր երկխոսելու Թուրքիայի հետ, ասելով, որ պետք է բացել սահմանները, քանի որ դա անհրաժեշտություն է։ Այսօր ես հիասթափված եմ նրանց վերաբերմունքից եւ խնդրեցի Մարսելի քաղաքապետ Ժան-Կլոդ Գոդանին, որը սենատի առաջին փոխնախագահն է եւ Ֆրանսիայի 3-րդ քաղաքական անձը, որ արդեն ժամանակն է Ֆրանսիայում կիրառել մեր ժողականությունը պատժելու մասին օրենքը։ Ես ստորագրահավաք եմ սկսել համացանցում, որ այդ օրենքը ներկայացվի սենատում։ Այդ օրենքը շատ կարևոր է։ Ֆրանսիայում ոչ ոք իրավունք չունի ժխտելու հայոց ցեղասպանությունը։ Օրենքը քվեարկվել է 2001-ին եւ հիմա տրամաբանական շարունակությունն է։ Եվ կարծում եմ, որ պահն է ճնշում գործադրելու Թուրքիայի վրա։ Մենք պետք է պայքարենք, ամբողջ ֆրանսիական համայնքը պետք է պայքարի, որպեսզի այդ օրենքը կյանքի կոչվի։ Եվ երբ Թուրքիայի վարչապետը գալիս է Ֆրանսիա եւ ժխտում է ցեղասպանության իրողությունը, նա պետք է խիստ պատժվի։ Գիտեմ, որ ձեր այդ քաղաքացիական դիրքորոշման պատճառով անգամ ձեր արտադրանքը բոյկոտի էին ենթարկում։ Oui, c'est vrai que dans tous les pays du monde porter ce nom Didier Parakian. Ճիշտ է, որ աշխարհի շատ երկրներում Didier Parakian անունով հագուստ գրելը առավելություն է։ Միակ վնասը եղավ Թուրքիայում, եւ ես վատ հիշողություններ ունեմ դրա հետ կապված։ 2001 թվականին ես վաճառում էի իմ արտադրանքը Ստամբուլում, երբ Ֆրանսիան ճանաչեց հայոց ցեղասպանությունը, թուրքերը հարցակվեցին Didier Parakian վաճառատան վրա, կոտրեցին խանութի ապակիները, միայն այն պատճառով, որ այնտեղ վաճառվում էր մի արտադրանք, որը կրում էր հայկական անվանում։ Բայց սա մի դեպք է, վատ հիշողություն, եւ կարծում եմ, որ այսօր շատ թուրքեր ավելի խելացի են։ Կարծում եմ, որ Թուրքիան պետք է ճանաչի, եթե նույնիսկ ցեղասպանությունը թաքցված է եղել։ Եղան պահեր, երբ թուրք մտավորականները ճանաչեցին ցեղասպանությունը, թեև նրանք չասացին ցեղասպանություն եւ այն կոչեցին մեծ աղետ, բայց այսօր թուրք ժողովուրդը հասունանում է եւ կամաց-կամաց գիտակցում է, եւ ես հուսով եմ, որ իմ երեխաները կտեսնեն ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից։ Քանի որ խոսեցի իմ երեխաների մասին, ասեմ, որ ես ունեմ 3 հրաշալի զավակ. Աննան 6 տարեկան է, Թեան 4, իսկ իմ փոքրիկ Սևանը, իմ հայ իշխանը, 1 տարեկան է։ Պարոն Փարաքյան, 100 հազարավոր հայեր գերադասում են ձեր արտադրանքը ոչ միայն որակի համար, այլ նաև այն պատճառով, որ դրա արտադրողը հայ է։ Դուք նկատել եք, որ իսկապես ապրանքների սպառմանը հայ ցակում ունեցող սպառողների շրջանում օգնում է այդ բրենդի անվանումը եւ այն, որ հայ է արտադրում այդ ապրանքները։ Oui, ce que je vous disais, c'est que beaucoup de gens Այո, շատերը իրենց ճանաչում են այս ոճի մեջ, այս վառվռուն գունավոր ոճի, որը ներշնչվում է իմ արմատներից, եւ ինչպես քիչ առաջ էի ասում, մեծ ուժ է նման անուն կրելը։ Երբ ես ստեղծեցի այս բրենդը 20 տարի առաջ, իմ համար ակնհայտ էր, որ այն պետք է կրի իմ անունը։ Ես ինձ ստիպեցի, եւ երբ հիմա հետ եմ նայում, չեմ զղջում։ Իհարկե, հիմա ավելի ու ավելի շատ մարդիկ են ամբողջ աշխարհում առաջ մղում իրենց ծագումը, այն թե ում որդին են։ Ես օրինակ Փարակի որդին եմ, որը հայերեն նշանակում է մեծ, եւ ես կարծում եմ, որ այսօր նորաձև է սեփական անունը որպես բրենդ կրելը,
Եվ հիմա շատ դիզայներներ են կիրառում դա, եւ պետք է դրանով հպարտանալ։ Պարոն Փարաքյան, դուք խանութներ ունեք աշխարհի ամենահայաշատ քաղաքներում՝ Մոսկվա, Լոս Անջելես, Փարիզ եւ այլն։ Արդյոք իմաստ ունի նպատակաուղել կամ հաշվի առնել հենց այս հանգամանքը եւ աշխատել հենց այն վայրերում, որտեղ հայերը շատ են, չէ՞ որ նրանք կգերադասեն ձեռք բերել հայի կողմից արտադրած ապրանքները։ Mon produit est fait pour le monde entier, pour toutes les femmes du monde. Mais c'est vrai que je suis très fier. Իմ արտադրանքը արվում է ամբողջ աշխարհի համար, աշխարհի բոլոր կանանց համար, բայց ես շատ ուրախ եմ լինում, երբ մի հայ կին կրում է իմ ստեղծածը, եւ ինձ թվում է, որ նա նույնպես պետք է շատ հպարտ լինի հայկական անվանումով հագուստ կրելու համար։ Ճիշտ է, որ հայերը ամենուրեք, որտեղ էլ լինեն աշխարհում, օգնում են միմյանց։ Երբ հանդիպում ենք հայի, լինի դա Լոս Անջելեսում, Մոսկվայում, թե մի այլ վայրում, միանգամից դա մեզ գրավում է, քանի որ մեր հայացքի աչքերի մեջ փայլ է առաջանում։ Ունենում ենք այդ ըմբռնումը, որը չկա այլտեղ։ Ես հպարտ եմ, որ ունեմ մի երկիր, որը զարգանում է այդպես արագ, եւ ինչքան ուժեղ լինի մեր երկիր Հայաստանը, ավելի հեշտ կլինի գրավել զբոսաշրջիկների, ձեռնարկատերերի, որոնք կգան բիզնես ծավալելու մեր երկրում, եւ մեր երեխաները արցակուրտ կգնան Հայաստան։ Վերջերս ես հանդիպեցի Հրանուշ Հակոբյանին, Սպյուրքի նախարարին, որը շատ հետաքրքիր մի ծրագիր ունի։ Հրավիրում է երիտասարդներին ամբողջ աշխարից, ովքեր հայկական ծագում ունեն, որ գան, անցկացնեն իրենց արցակուրդը Հայաստանում, քանի որ նա հասկանում է, որ պատանեկությունը այն տարիքն է, երբ ստեղծվում են կապեր, երբ անում ենք փոխանակումներ, երբ մեր մշակույթները խառնվում են, եւ այստեղ է, որ վերադառնում ենք մեր սկզբին։ Դա հիանալի ծրագիր է, որը ես քաջալերում եմ եւ ունեմ այս արտահայտությունը, որը 2007-ին ինձ ասաց կաթողիկոսը մեր այցի ժամանակ։ Լավ է Հայաստան վերադառնալ ժամանակ առ ժամանակ, լիցքավորելու համար մեր հայկականության մարդկոցները։ Ամեն անգամ, երբ գալիս եմ Հայաստան, ես Ֆրանսիայում վերադառնում շատ ոգևորված, քանի որ տեսնում եմ մեր երկրի հիանալի զարգացումը։ Իհարկե, 10 միլիոնը դա մի մեծ բնակչություն է, որը սփռված է աշխարհով մեկ։ Ուրեմն պետք է օգտվել Սփյուռքի հնարավորություններից։ Գիտեք, դա կարծես նուրբ լինի, որի հատիկները տարածվում են աշխարհով մեկ։ Մենք այսօր հզոր ենք տնտեսական մակարդակում, կարող ենք լոբինգ անել եւ վստահ եմ, որ եթե լինի փոխօգնությունը մեր միջև, դա միայն կարող է օգտակար լինել։ Մյուսները դա անում են, լինի դա հրեական համայնքը կամ մուսուլմանական համայնքը։ Մեր համար դա պետք է դառնա բնական, պետք է որ փոխօգնությունը դառնա նորմալ մի բան առօրյա կյանքում։ Ինչպես ասացիք, ձեր երազանքն է, որ գա մի օր, երբ ձեր արտադրած ապրանքի վրա գրված լինի Made in Armenia, ես հենց դա էլ ձեզ մաղթում եմ, որպեսզի այդ օրը որքան հնարավոր է շուտ գա։ Շնորհակալ եմ։ Merci en tout cas. Merci beaucoup.